Հայաստանի 30 տարվա ընթացքում Շուշիում ոչ մի բնակելի շենք չի կառուցվել։ Երկու օր առաջ Լիտվայում հայ համայնքի հետ հանդիպմանը վարչապետի արած այդ հայտարարությունն այսօր ակտիվ քննարկվեց Խորհրդարանում։ Հարց ու պատասխանին հերթագրված անդիմադիր պատգամավորներից Ղախտիգրան Աբราհամյանը բացեց թեման։ Ըստ նրա Շուշի айցելած ցանկացած մարդ դեռ մուտքիվ սկսած տեսել է ཐང་արաններ, վարչական շենքեր, հյուրանոցներ, դպրոցներ, մանկապարտեզներ, մշակույթի տուն ու ոչ մի այն, իսկ քաղաքը 4000 բն պատիվում եմ ի ծապրահամյանը Փաշինյանն արձագանքեց Ինչ կա ոչ ոչ հասկանալի ես խոսում եմ բնակելի շենքերի կառուցման մասի հիմա դուք նշում եք ցանկեր այդ ցանկը ճիշտն ասած կարելի է տարբեր տեմպերով կառཐալ բայց եթե այդ ցանկը դնենք այդ ցանկը կարող է մի եջի վրա չտեղավորվի այդ ձեր ասած ցանկը եւ ի՞նչ ծավալա դա հարց եք բարձացնում իսկ ի՞նչ ծավալի ներդրումներ են արվել Լավ, եկեք հաշվենք, ինձ ծավալի ներդրումներ են արվել, եթե այդպես է կուզում հարցը գնա, ինձ ծավալի ներդրումներ են արվել շուշիում եւ ինձ ծավալի ներդրումներ են արվել բադեն բադենում։ Հələ տեսնենք այդ ներդրումները իրար հետ ընդհանրապես որևէ համատուցիան իեզր ունեն։ Այսինքն ի՞նչ եք հետապնդում այդ հարցերով։ Այսինքն ձեզ թվում է, թե մենակ դուք եք եղել շուշիում եւ մենակ ես եմ եղել շուշիում, ել մարդիկ չեն եղել ենյյս տարածքներում մարտիկ չեն եղել, չեն տեսելինչ իրավիճակը այնտեղ դիտում։ Թեման շարունակեց Հայաստան ដաշինքից Լիլիթ Գալստյանը Փաշինյանին մեղադրելով փաստերը խեղելու ու մանիպուլյացիա անելու մեջ, թվեց մի փունջ այ ներդրումային ծրագրերից ու ծախսված գումարներից, որոնք 90-ականներից սկսած արվել են Շուշիում։ Քաղաքային գրադարանի հիմնանորոգում՝ 200 միլիոն, ճանապարհների նորոգում՝ 700 միլիոն, Շուշիի իներշտական դպրոցի նորոգում՝ 700 միլիոն։ Ձեր թվարկած ներդրումները ես ինչքան հասցրեցի գումարել այդ երևի թե կողքից ինձ հուշեցին որ եթե դ ամբողջական ցանկդ ու կնկատի ունեք երևի հաղթանակ զբոսայգու շրջակայքում գտնվող մի տան արժեքով ներդրումային ծրագիր թվարկեցի կային ինչ որ թվարկեցիք ես չեմ իհասարում որ երկու տան գնով է աղել չեմ իհասարի նույնիսկ որ երեք կամ 4 տան գնով է, Փաչկեց է այդ ամեն ինչը բաժանենք բաժանենք եւ տարիների վրա Արցախում ներդրումային ծրագրեր իրականացնելու կառավարության հայտարարությունները որակվեցին պատերազմ հրահրող Սադրիջ քայլ։ Իշեցրեց Փաշինյանն ասած հայրենիքը ԼՂ-ի տարածքի տպավորություն չպիտի թողնի։ Կալստյանը տեղից արձագանքեց. Հիմա է ԼՂ-ը ցյուղեր կան քան չհերկեց Փաշինյանը, բայց դրանց ճանապարհների հիմնա նորոգվում են, դրոց մանկապարտեզ է կառուցվում, ճրագից ու լուսավորություն են անցկացնում։ Ցյունիքի լկված գյուղերում վերջին ամիսներին մի միլիարդ դրամից ավել, մենակ գյուղերում, մենակ միջ կարավարական պետական բյուջեի միջոցները չեմ ասում։ Միայն միջ մի բանի, միջ գերատեսչական աշխատանքային խմբով մի աշխատանք միլիարդ դրամի 3-4 ամսում ներդրում ենք կատարել։ Գյուղերի ճանապարհները ճրագից 40-50 տարով ճանապարհ չանունեցի գյուղերը կառուցում ենք։ Եվ այդ բանը մեզ համար այլ հայրենիք է կենաց չի։ Մեզ համար հայրենիքը մարտա, մեզ համար հայրենիքը ծրագիրա, որը իրականացվում է։ Պատիվ ունեմ ի տաննա գրիգորյանն էլ հարցուներ ասած նախորդ երկու անգամ իր հարցերն ամ պատասխանեն մնացել բայց այսօր կրկին այն կհնչեցնի խոսելով հայաստանի ու ադրբեջանի ղեկավարների միջև եղած օպերատիվ կապի այն բնութագրեց որ պայմանավորվածությունների ու խոստումների կատարմանը ցրայած միջոց հետ օպերատիվ կապը ծեր խմբակցության ղեկավարն է հիմա գնացեք խմբակցությունով սենյակում հարցակննե կտանկերի ընթարկեք թող խոստովանի դա ի՞նչ է պայմանավորվել եւ ում հետ Ա, եթե պայմանավորվել է դավաճանության մասին, ինձ չի զեկուցել ինքը, որ պայմանավորվել է դավաճանության մասին։ Եթե դες զեկուցել է, ուրեմն դա իր անձնական նախաձեռնությունն է աղել, եւ ուրեմն կարծում եմ մեր ազգային անվտանգության մարմինները պետքա ձեր խմբակցության ղեկավարով ու զեզնով զբաղվեն թե դե նան այդ ի՞նչ դավաճանական պայմանավորվածությունների մասին է խոսել ու դավաճանական պայմանավորվածությունների մեջ մտնող մարդու գլխավորաց ցուցակի մեջ դուք ինչ գործեկ ունեցել ընդհանրապես Արձագանքին Գրիգորյանը պնդեց՝ դավադրության ու դավաճանության մասին ավելի լավքան դուք ոչ ոք պատմել չի կարող, ընդիմադիր պատգամավորը վստահ է ժամանակը գալու է պատմելու։ Փաշինյանը նկատեց. «Ժողովրդին ինքը պատմել է այդ մասին ու ժողովուրդն իր արձագանքը տվել է»։ Տեղից Գրիգորյանն արձագանքեց. «Հրաժարական տվեք»։ «Դուք հիմա այդտեղ նստած եք իմ հրաժարականի արդյունքում»։ «Եթե եթե ես հրաժարական տված չլինեի, հիմա դուք Բաղարոմյան ողոթայում խորոված անելիս էի կլնել»։ Հայաստանն Դաշինքի Տարմենու Հիկյուրեգյանն էլ հիշեց մեկ տարի առաջ հոկտեմբերի 6-ին Փաշինյանի հարցազրույցը ռուսական ERBԿ-ին, որտեղ վարչապետը մանրամասներ էր հայտնել падգամավորի խոսքով Լելեթեփեի գործողության մասին։ Միջ베րելով Փաշինյանի խոսքերը, Կյուրեգյանը հետաքրքրվեց. «Ո՞վ էր այդ ցաներ հետևանքներով ռազմական գործողության հիմնական պատասխանատուն եւ մեղավորը»։ Փաշինյանն արձագանքեց. «Մեղավորն էլ պատասխանատունն էլ ինքն է»։ Իսկ այդ գործողության մասին པར་զաբանումները տրվել են բազմից լավ ձեզ սխալ է ինզեկուցել դուք մեղավոր ե익 այդ քանից հետո հոկտեմբերի 7-ին առաջարկված պատերազմը դադարեցնելու առաջարկը ինչու հերկվեց ինչու մերժվեց ով է պատասխան տալու դրանից հետո եկած զոհերի համար հազարավոր զոհերի համար եւ ինչ պատասխան եք տալու այն ծնողերին որոնց աչքերին նայելով դիասեք գիտեք ես քաղաք այդ մեծ կամքը ճունեցա դա պատերազմը դա դաธารեսնելու թե կուս ինձ դավաճան անվանելու գնով միևնույն է այսքանից հետո միևնույն է ծես եւ դավաճան են անվանում եւ կապիտուլյան են անվանում Ձեզ ավելի մեծ դավաճան ու կապիտուլանտ են համարում եթե դուք տեղյակ չեք ձեզ տեղեկացնեմ եւ ընդրությունների արձունքները դրա մասին են վկայում եւ ձեր դավաճան եւ կապիտուլանտ լինելու մասին կարծում եմ առաջիկայում ավելի մանրամասն քննարկումներ կունենանք ես այո ինձ ողավոր եմ ճանաչում այդ թվում Ա, բանակը կոռումպացված տարիք չազատելու համար 2018 թվականից հետո այն որ լեռնային Ղարաբաղի խնդիրը դերգոյություն ունի եւ լուծում է պահանջում արձանագրում է նաեւ միջազգային հանդրությունը շեշտել՝ Միրզոյանը խոսելով Նյու Յորքում ադրբեջանի արտգործնախարարի նաեւ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հետ հանդիպումներից հայաստանի գլխավոր դիվանագետը մահրամասնեց։ Պայմանավորվածությունը կձերկվել նորից հանդիպել եւ առաջնային քննարկման դարձնել Հումանիտար հարցերը իհարկե Արաջին հերթին խոսքս վերաբերում է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց խնդրին, հաստատման սпасող մեր կողմից ներկայացված էլիգերիների արգալցան հարցին, Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում տարած հայկական մշակութային ժառանգության հուշարձաններին, հարցը Սերգեյ Բագրատյանի հարցինի պատասխանել վարչապետ Նանդրադարձավային փաստին, որ կառավարությունը բաժնետեր է դարձել Զանգեզուլի պղնձամոլիբդենային կոմբինատում, ըստ Փաշինյանի առաջարկը ստացել են GeoPro Mining ընկերությունից երկու կարևոր բաղադրիչ են հաշկի առել։ Առաջին՝ պղնձաձուլարանի կառուցում, որով խթանյյութի փոխարեն մեր երկրից մեթաղը կարտահամբի, եւ երկրորդ ծրագրով դախածվում է նոր ատոմակային կառուցել։ Հիմա մեր խնդիրն է, որเปզի մինչեւ 2025 թվականի հունիսը մենք նախատեսում ենք որ նոր բանձաձուլարանի շինարարությունը սկսի իսկ ա ատոմակայանի շինարարությունն է մենք պետքա փորձենք այնպես անել որ զուգահեռ տեղի ունենա եւ բանձաձուլարանի եւ ատոմակայանի շահագործումը գործնականում լավ կլինի որ համընկնի իրար հետ Փաշինյանի խոսքով կապայմանավորվածություն, որ վերջնական արտինքով կառավարության բաժնեմասը լինելու է ոչ պակաս քան 25%, տոքոս, կարևորելով այս գործարքն առնկատեց։ Հնարավորություն կա 4-ից 6 միլիարդ դոլարի ներդրում ապահովել առաջիկա 5 տարիներին։ Անուշ Ուրադյան՝ լուրեր։